Եվրոպայում ՆԱՏՕ-ի պաշտպանությունն ամրապնդելու համար ամերիկան 3000 զինծառայող կուղարկի Լեհաստան, Ռումինիա և Գերմանիա։ ՆԱՏՕ-ն ուժեղացնում է դիրքերը Ռուսաստանի հնարավոր հարձակման դեպքում։ 1000 soldiers that are currently based in Germany. Գերմանիայից 1000 զինվոր կտեղափոխվի Ռումինիա, որտեղ արդեն 900 զինվոր կա։ Առաջկա օրերին նախատեսում ենք Ամերիկայից ևս 2000 զինվոր տեղափոխել Եվրոպա։ Պենտագոնը պարզաբանում է, որ զորքերի տեղափոխումն իրականացնում են արձագանքելով անվտանգության առնչվող ընթացիկ իրավիճակին։ Պենտագոնը շեշտում է, այդ ուժերը չեն պատերազմելու Ուկրաինայում։ Ուկրաինան համալրում է զինանոցն ու բանակը նախապատրաստում հնարավոր հարձակման։ Զելենսկին հայտարարել է, որ Արևմուտքից ստացված բոլոր զենքերն իրենց երկիրը պաշտպանելու համար են։ Մենք հստակ գիտենք, թե ինչի կարիք ունենք, բայց ես այսօր պատրաստ չեմ կանգնել ու հրապարակային ասել, թե որ երկրի հետ ինչ ենք բանակցում կամ ինչ ենք ստացել։ Այս պահին ամենակարևորն այն է, որ ստացված զենքերը մեզ պաշտպանելու համար են։ Ուկրաինայի շուրջ ստեղծված իրավիճակը քննարկել են Միացյալ Նահանգների և Ֆրանսիայի նախագահները։ Բայդենն ու Մակրոնը պայմանավորվել են շարունակել շփումները, խորհրդակցություններ իրականացնել ՆԱՏՕ-ի դաշնակիցների և Եվրամիության գործընկերների հետ։ Ավետիս Հարությունյան, ժամը լրատվական։